Բակո Սահակյանը ինչպես է վերաբերվել քեզ, դու ինչպես, ինձ շատ հետաքրքիր է։ Ես գիտեմ նաև այն նվիրած են թանկ Արցախի խորհրդանշով, բանը, որ քեզ նվիրել է։ Ինձ հետաքրքիր է, որ դու նայում ես, այդ հետաքրքիր է, պահում ես, թե չէ, հիշում ես։ Ինչպես ես քնում, գլուխդ ոնց ես դնում անա բարձին։ Ինչի մասին ես։ Չէ, եթե մարդ ես էլի, եթե մարդկային ինչ որ բան կա քո մեջ, ինչ ես մտածում էլի, երբ որ նայում ես, այս վերջին կադրերը տեսաք, չէ, Բակո Սահակյանի մյուսների, որ նայում ես անա, ասենք կողքինդ չգիտեմ ինչ կենդանի է, դու քո արևին քեզ հռչակել ես, չգիտեմ ինչ, չգիտեմ էլ ինչ է հռչակել, ինչ է հռչակել ես տիկինը իրան, ամոթ է, մի քիչ ամոթ ունեցի, մի քիչ բարոյականություն ունեցի ու գնա հանգիստ վեր ընկի մի անկյունում, մինչև տեսնենք ինչ է գալիս մեր գլխին, մինչև տեսնենք այս պատուհասից ոնց ենք ազատվում, այս վիճակից ոնց ենք դուրս գալիս։ Եթե ուզում եք շնորհավոր